ինչպեսին եղավ ձեր զգացումը, ինչպես է կողնոշվել արդարացի եւ ճիշտ ընտրել են, ասեմ ու բանայս էքզիտ պոլն եք դու։ Չէ, եթե կարող եք ասեք, եթե ինչի՞ չէ, գալուստ Սահակյանին, ինչի՞ մասին է խոսքս։ Ինչու՞ է պայմանավորված ձեր ընտրությունը։ Սահակյանին էին առաջադրել հանրապետական կուսակցությունը, գտնում եմ, որ ամենահարմար տեխնացուն էր այսօր։ Հանգիստ հերթով։ Իսկ չեք ուզենա, որ առաջին անգամ պատմության մեջ ազգային ժողովի լիներ ընդդիմադիր։ Ուզենայի։ Իսկ ինչու այդ ուզենայի, որ ինքը լիներ, ես կոնկրետ ձայնս տվել եմ գալուստին, եթե ինքը ընտրվի, ես ավելի ուրախ կլինեմ։ Ինչո՞ւ է տարբերվել իր գործունեությունը հոգիկա պրայմերից, այլ ավելի լավ կաշխատի, ինչի՞ ի՞նչ եք պատկերացնում, ավելի լավ աշխատելը, չէ, մի հատ ես հարցնեմ, ավելի լավ եւ ավելի պատ մի հատ բացատրեք ազգային ժողովի նախագահի։ Ես գուցե ավելի շատ կոնսուլտացիաներ լինեն ընդդիմադիր ուժերի հետ։ Հնարավոր է, այո, այ ինչ որ դուք գտնում եք, ինչ որ դուք գտնում եք, որ դեպի լավ կփոխվի, կարծում եմ, ասամ կարող է փոխվել։ Այո, իհարկե։ Ամեն նոր ղեկավարից պետք է սпасել դեպի լավ քայլեր։ Արբերություններ կնշեք Օվիկ Աբրամյանի եւ դա։ Ոչ, չեմ նշի։ Չկան։ Ասեմ, չեմ նշի։ Իհարկե կան, ինչի՞ չկան։ Օվիկ Աբրամյանը, Օվիկ Աբրամյանը գալուստը գալուստը։ Այս նմանատիպ հարցեր մի տուեք։ Տարբերություն ունի։ Դիպ աշխատի կտեսնենք։ Ամեն դեպքում Գալուստ Գրիգորիչը երկար ժամանակ հանրապետական կուսակցության ղեկավարն էր, երկար ժամանակ ղեկավարել է այդ կուսակցությունը, ֆրակցիան քիչ չէ, մեծ փորձ, երկար տարիների փորձ։